Banii mați ne musulima Hosein, orășata și arcum SRTS. Nama, nama, mei aștept scoșmați ca la Oțan Tomiți. Pesec. Gerico Garaj, mei Giraret, Tomețin, mei Paperi, Iotanasu, Iotari Araj, Kertat, Haftanac. Haftanac, vorde hai, azgă, unii, șap, meți, nămaciu. Եվ կուրսկում կրվելիս մեկը պահում էին մեր այստեղի լինել չլինելու եւ գոյության հարցը որովհետեւ մենք բոլորս հիշում ենք Թուրքիան ոնց էր միջև վերջի վարկյանը ուզում բացեր երկրորդ ճակատը որպեսզի աջակցեր ֆաշիստական Գերմանիային անցան տասնյակ տարիներ ոչինչ չփոխվեց Անկարայի թե անխորժակների թե քաղաքականության մեջ Հաշվի առնելով այդ սպառնալիքները, որը գալիս է միջև այսօր Թուրքիայի կողմից եւ Ադրբեջանի, նորա ստեղծ նոր անկախ Հայաստանում 1997 թվականում կնքվեց Հայաստանի Հանրապետության եւ Ռուսաստանի Դաշնության մեջ ռազմաքաղաքական պայմանագիր, որը գործում է միջև հիմա, եւ հիմա թե Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից, թե մեր իշխանությունների կողմից այդ սպառնալիքները, որ եթե մենք չզիջենք, այս մի բանը չտանք, պատերազմ կլինի։ Հիմա հարց եմ ուզում տամ. Ինչն է փոխվել։ Պայմանագիրը չեղյալ է եղել, այդ միջազգային երաշխիքներն է հեչ եղել, Ռուսաստանի Դաշնությունը միակողմանի դուրս է եկել այդ պայմանագրից, ոնց որ չէ։ Իսկ կարող է մեր կողմն է փորձում դուրս գա։ Հնարավոր է, չի բացառվում։ Այդ եւս մեկ պատճառ, որպեսզի սրանք րոպե առաջ հեռանան, որպեսզի սեպեր չմխեն մեր ու մեր դաշնակցի մեջտեղը։ Տեսեք, Ժորժ ջան, մենք շատ բան ենք տեսել պատմության մեջ, թե մեր առօրյայի, բայց երբ որ սեփական իշխանությունը ահաբեկում է սեփական ժողովրդին, իշայ թշնամիների մեջ, սա պարզապես որևէ տրամամանության, որևէ ուղ չի կարելի սա հասկանալ եւ ընկալել։ Հասկանում եք, չէ՞ ուր ենք մենք հիմա հասել։ Մեր բանակը տարի ու կես անցել է պատերազմից, շարունակվում է քանդվել։ Մեր բանակը նույնպես մեր երաշխիքն է ապտանգության, որը պետք է լինի ուժեղ եւ հզոր, եւ Հայաստանի, եւ Արցախի բանակը։ Մենք այսօր մեծ պատասխանատվություն ենք կրում մեր սերունդների առջև, որպեսզի իրանք մեր սխալների վրա սովորեն, որ չթող դուլ չտան ամեն մի թուրի մածության, գա վերցնի իշխանությունը ու երկիրը հասցնի այս վիճակի։ Դրա համար մեր պայքարը պետքա գնա մինչև վերջ, անկասելի է մեր պայքարը, մեր պայքարը պետքա բերենք տրամաբանական ավարտին, իսկ դա մեկնա։ Առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան,